32 տարի առաջ այսօր աշխարհը ցնցվեց Սպիտակի ավերիչ երկրաշարժի լուրից։ 9 բալ հզորությամբ երկրաշարժը ընդգրկեց հանրապետության տարածքի 1/3 մասը։ Վարկյանների ընթացքում ավերվեցին Լենինական Սպիտակ քաղաքները, 100-ից ավելի գյուղեր, ավաններ։ Մասնակից ուժեցին Կիրովական և Ստեփանավան քաղաքները, ավերվեց հանրապետության բնակֆոնդի մոտ 20%-ը։ Պաշտոնական տվյալներով երկրաշարժը ավելի քան 25,000 մարդու կյանք է խլել, անօթևան է մնացել 530,000 քաղաքացի։ 1988-ի դեկտեմբերի 7-ին Հակոբ Մինասյանն Օվալավերդու հանքում որպես հանքափոր էր աշխատում, նոր էր անցնել հերթափոխը, երբ իմացավ իր ծննդավայր Սպիտակի ավերման լուրն ու անմիջապես շտապեց օգնության հարազատներին։ Առաջին օգնության է հասել Սպիտակի արհեստագործական ուսումնարանի փլատակներում մնացած երեխաներին, մեծ մասին ցավոք մահացած է գտել։ 12 երեխա ես եմ հողավորել, կոմերից վեր եմ գալել, շախ մի ոնց ասեմ ձեզ, տախտակն հանել եմ, կոպիտ ասած դագաղ եմ սարքելու, երեխանց հողավորել ենք, 6 հոգի էլ չգտանք։ Ավերիչ երկրաշարժի 3-րդ օրը Սպիտակի այցելել նաև Խորհրդային Միության Կոմունիստական Կուսակցության քարտուղար Միխայել Գորբաչովը, ում հետ Սպիտակի հրապարակում հանդիպելու ու հարցեր բարձրացնելու հնարավորություն է ունեցել նաև Հակոբը։ Ասի մեր գորնի սպասածելներին գոնե խաբար արեք, որ գան, գոնե ինչ-որ մի բանը մոգնեն, հանեն էլ այդ վիճակով, գոնե գան, գոնե գիշեր ցերեկային աշխատեին, հանեին էլ այդ ձևով, ու իրանք էլ հաջորդ օրը արդեն տեղա համ կրաննի եկան, համ սպասածելնի եկան։ Ծնունդով նախկին Ախուրյանի շրջանի Մուսայելյան ներկայիս Բասեն գյուղից է տիկին Ծովինարը, ով ամեն տարի այս օրը հուզվում է ինչպես 88-ին։ Տղաս հիվանդեր ջերմություն ուներ, ես հիվանդանոցում էի, լսեցի, բայց թե չէի հավատում, որովհետև այն ժամանակ բջային հեռախոս չկար, բան, ասում էի սուտ կլինի, որ այդ կես ռոպեվա այդ ահավոր լուրը տարածվեց, ճիշտ ասած չէի հավատում, բայց թե որ արդեն ամուսինս եկավ ինձ տուն բերավ, արդեն հեռուստացույցը միացրեցի, տեսա, որ իրոք դա ճիշտ է, դե ինչ կարայանեի, մնացածների նմանել այդ նույն ցավը, նույն ապրումները ես էլ անցա։ Սևակը մի լավ խոսք ունի, չէ՞, ասում է, վշտից մարդիկ չեն մեռնում, չեն, այլ ավելի են կարծրանում, իրոք մեր ազգը այդ ազգն որ կարծրանում է, դիմանում է, այդ չդիմանանք էլ ինչ անենք, ինչ կարանք անենք։ Բարեբախտաբար տիկին Ծովինարը հարազատներ չի կորցրել, բայց հայրենի բնակավայրի ավերակները տեսնելուն ասում է պատրաստ չէր և նույնիսկ երկրաշարժից 6 ամիս անց ոտք դնելով հայրենի գյուղ սարսափել է։ Չգիտեմ, ես չի հավատում, որ դա իմ ծննդավայրն է, շատ էր փոխված, հիմա էլ չեմ կարողանում, որովհետև հիմա էլ շատ դեպի լավը փոփոխություն կա էլի, շատ է փոխվի, հիմա դե իրոք որ ասել Շիրազին բազմածարծի Ֆարարատի վրա փառավոր երկիր է մեր երկիրը, ինչ կան ուզում է ես էս լոռին սիրեմ, բնությունը, բանը, բայց էլի որ ընդեղա հողուջերից եմ սերված, ես չեմ մոռանա, ես կուզեմ, որ ստեղ էլ լավ լինի, ընդեղ էլ լավ լինի։ 32 տարի անցել ցավն ու կսկիծը նույնն է, ասում է տիկին Ծովինարը, ժամանակը բուժել է վերքերը, բայց սպիները չեն անհետացել։